Pastoren Arman Katunyani megadrankը փոխվել է, որը բավական վրդովմունք է առաջացրել, ու դուք ինչպես տեղյակ եք, մյուս կողմի փաստաբանը Լիբարի Սիմոնյանը արդեն փողոքարգել է քննիչի այդ որոշումը։ Մեղադրանքը փոփոխվել է ստացված դատաոգեբանական, դատաոգեբուժական համալիր գործակնության եզրակացության հիման վրա, որով հաստատվել է, որ Արման Կատոնյանը դեպքի պահին գտնվել է կումուլյատիվ աֆեկտի վիճակում։ Բնականաբար նախաքննական մարմինը ինչ պիտի աներ, եթե որակումը չփոխվի։ Իսկ 105 հոդվածով նրան որպես մեղադրյալ ներգրավելուց հետո խափան միջոցը չփոխելու հնարավորություն չուներ նախաքննական մարմինը, որովհետև 105 հոդվածը միջին ծառայության հանցագործությունների շարքին դասվող հանցակազմի պարունակումի մեջ, որի պարագայում 6 ամսից ավել անձը նախնական կալանքի տակ գտնվել չի կարող, իսկ Կատունյանը 6 ամսից ավել էր արդեն կալանքի տակ։ Ուստի ինքնաբերաբար, այսպես ասած, նրա խափան միջոցը պիտի փոխվեր բանը, որակման փոփոխությանը զուգահեռ։ Ինչ վերաբերում է բողոքարկմանը կամ վրդովմունքին, ճիշտ ասած, երբ որ անձի կատարած առարկը ճիշտ է որակվում, ես չգիտեմ, գուցե վրդովմունք առաջացնի դժոխք, բայց կա իրականություն եւ կա օրենք, եւ օրենքը պիտի գործի այնպես, ինչպես պիտի գործի։ Կոնկրետ եզրակացությանը ես մանրակրկիտ ծանոթ եմ, կարող եմ ասել, որ այն լիովին հիմնավորված է։ Ասեմ ավելին, նույնիսկ եզրակացության ծանոթանալուց հետո եւ գործի ինձ հասու, այսպես ասած, տեղեկությունները իրար հետ համադրելով, կարող եմ ասել, որ գործ ունենք աֆեկտի դասական օրինակի, այսինքն դասագրքային նաեւ օրինակի հետ, եւ իհարկե դժոխ կողմի իրավունքն է բողոքարկելը։ Դժոխ կողմի փաստաբանին ես շատ հարգանքով եմ վերաբերվում, ես որպես իրավաբան եւ որպես փաստաբան, սակայն ծանոթ լինելով էլի եմ ասում այդ եզրակացությանը, կարծում եմ, որ բողոքը դժվար է բավարարվի, որովհետև այդ եզրակացությունը լիովին հիմնավորված էր եւ օրինակ։ Հաստատ Արման Կատունյանի խափամամիջոցը փոխվել է, չէ՞, ստորագրություն երկրից չհեռանալու մասին, որքանով է անվտանգ իր համար հիմա ազատության մեջ գտնվելը, ինչ գործ է դատարանում կմտնի։ Գիտեք, այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, սակայն եթե մենք պաշտպանության կողմը հանկարծ զգանք, որ իր անվտանգությանը որևէ բան է սպառնում, անպայման կդիմենք իրավապահ մարմիններին նրա անվտանգությունը ապահովելու համար։